Գիշերը, երբ քաղաքը քնում է, մենք արթուն ենք մնում քննարկելու ամենազգայուն թեմաները։ Առողջություն, հարաբերություններ, սեռական կյանք ու ընտանիք։ Մեր գիշերային զրույցներում մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչի մասին դուք հաճախ լռում եք։ Բարի ուշ գիշեր։ Վահանաձև գեղձի հետ կապված խնդիրները այսօր բավականին տարածված են, բայց խնդիրը քիչ քննարկված։ Հենց այդ թեմայի շուրջ գիշերային զրույցի ընթացքում մենք խոսելու ենք էնդոկրինոլոգ, դիետոլոգ Հասմիկ Աբովյանի հետ։ Տիկին Աբովյան, բարի ուշ գիշեր, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարի ուշ գիշեր, հաճույքով, շնորհակալ եմ։ Խոսենք Վահանաձև գեղձի խնդիրներից։ Ես դեռ ուսանողական տարիներից հիշում եմ, միշտ մեզ ասում էին, որ փոքրիկ գեղձ է, բայց ունի հսկայական կարևոր նշանակություն օրգանիզմի նյութափոխանակության հարցում, եւ ես էլ որպես սեքսապաթոլոգ չեմ կարող նշել հատկապես իր դերը սեռական առողջության պահպանման հարցում։ Եկեք խոսենք նախ եւ առաջ Վահանաձև գեղձի կարևորության մասին, ինչ գեղձ է, ինչ դեր է կատարում, հետո արդեն խոսենք սեռական առողջության հարցում նրա ունեցած ազդեցությունից։ Ինչպես ճիշտ նշեցիք, մի փոքրիկ գեղձ է, մի փոքրիկ թիթեռնիկ է մեր օրգանիզմում դրած, բայց անգերագնահատելի է նրա դերը։ Նրա հորմոնները դժվար է նշել որևիցե օրգանիզմում մի ֆունկցիա, որի համար կարևոր չեն վահանաձև գեղձի հորմոնները եւ վահանաձև գեղձի առողջ աշխատանքը, հա, ֆունկցիան դժվար է նշել, հնարավոր չի, ես գոնե չեմ գտնի այդպիսի մի ֆունկցիա, այդպիսի մի օրգան, որի համար նշանակություն չունի կամ քիչ նշանակություն ունի վահանաձև գեղձի ֆունկցիան եւ նրա հորմոնները եւ նրա առողջությունը։ Նրա հորմոնները երիտասարդության հորմոններ են, ես սիրում եմ նշել, որ եթե մարդու վահանաձև գեղձը աշխատում է օպտիմալ ռեժիմով, բացարձակ առողջ է, արտադրում է այնքան հորմոններ, ինչքան որ մարդու օրգանիզմին պետք է, ինքը ունի ինքնակառավարման մեխանիզմ հզոր։ Եթե գեղձը չունի խնդիրներ եւ կարողանում է արձագանքել մարդու օրգանիզմի պահանջներին, այս օրգանիզմը մեծամասամբ կարելի է ասել, որ նա առողջ է, որտև եւ կարգավորում են մարդու մետաբոլիզմը, սրանցից կախված է մարդու տրամադրությունը, սրանցից կախված է մարդու քաշը, սրանցից կախված է մարդու մազերի գեղեցկությունը, մարդու մաշկի գեղեցկությունը, մարդու սրտի լավ աշխատանքը, իսկ սրտի լավ աշխատանքից կախված է մեր ընդհանուր ներքին ուժը։ Եթե մեր սիրտը լավ աշխատում է, որը անհնարին է առանց վահանաձև գեղձի հորմոնների իդեալական վիճակի, մարդը ունենում է ներքին ուժ, առույգություն, մոտիվացիա գործելու, ստեղծագործելու եւ այլն։ Հետևաբար սա մի փոքրիկ թիթեռնիկ է, որը մեր կյանքում որոշում է գրեթե ամեն ինչ։ Սովորաբար ես սիրում եմ մի հատ արտահայտություն, որ մեր հորմոնները մի աննկարագրելի, անհամեմատելի որևիցե մի այլ բանի հետ կախարդական նյութեր են մեր օրգանիզմում, որոնք մինիմալ քանակներով, որոնք անտեսանելի են աչքի համար, ղեկավարում են տիեզերքը։ Մարդը նվաճել է տիեզերքը հորմոնների շնորհիվ։ Այսինքն տիեզերքը ապրում է մեր հորմոնների շնորհիվ, որտև առանց վահանաձև գեղձի հորմոնների, որոնցից նաև կախված են մնացած բոլոր հորմոնները, հնարավոր չի մարդի մոտիվացված լինելը, մարդու ցանկությունները, մարդու հետաքրքրասիրությունը, չէ՞ որ մեր ամբողջ էվոլյուցիան հիմնված է մարդու հետաքրքրասիրության վրա։ Մարդը հետաքրքրվել է, դեռ առայժմ իր ուղեղի մեջ պատկերացրել է եւ հետո իրագործել է, եւ այսպես մենք ապրել ենք էվոլյուցիա եւ զարգացել ենք։ Այս ամենը անհնարին էր առանց հորմոնների։ Հորմոնները շարժում են մեր մոլորակը եւ տիեզերքը։ Իսկ վահանաձև գեղձի հորմոնները
մասնավորապես խանգարումները, ինչպես են ազդում սեռական առողջության վրա։ Նախ եկեք խոսենք, որոնք են խանգարման տեսակները վահանաձև գեղձի, բարձր, ցածրը եւ ինչպես են անդրադառնում սեռական առողջության վրա։ Վահանաձև գեղձի աշխատանքը, ինչպես շատ պերիֆերիկ էնդոկրին գեղձերի աշխատանք, կառավարվում է կենտրոնական հիպոթալամո-հիպոֆիզար համակարգով, որը գտնվում է մեր գլխուղեղում։ Կենտրոնն է, հա, մեր էնդոկրին համակարգի կենտրոնն է հիպոթալամո-հիպոֆիզար համակարգը։ Եվ կենտրոնական հորմոնը, որը ղեկավարում է, դրդում է, որոշում է վահանաձև գեղձի աշխատանքը, ուժեղացնի, թուլացնի, ըստ պահանջի, թիրեոտրոպ հորմոնն է, որը իր հերթին կարգավորվում է ավելի բարձր գտնվող, այսպես ասած, կառույցի կողմից։ Այո, կառույցի կողմից ասած, թիրեոտրոպին ռիլիզինգ հորմոնով։ Եվ մենք ունենք, ինչպես ասում ենք, փոխադարձ բացասական կապ։ Այսպես քշերքի նման է, հա, եթե պետք է շատացնել վահանաձև գեղձի հորմոնները, թիրեոտրոպ հորմոնը բարձրանում է, դրդում է վահանաձև գեղձին, նա արտադրում է շատ հորմոններ, հենց նրա արտադրած հորմոնները հասնում են բավարար քանակի, որը պետք է մարդուն, թիրեոտրոպ հորմոնը զգում է դա, իջնում է եւ այսպես քշերքի նման, որը կոչվում է հետադարձ բացասական կապ։ Եվ եթե այս համակարգը գործում է առողջ է, գործում է իդեալական, աշխատում է մեր վահանաձև գեղձը, արտադրում է այնքան հորմոն, ինչքան որ մեզ պետք է։ Լինում են դեպքեր, երբ, այսպես ասած, հիվանդանում է կենտրոնը։ Վահանաձև գեղձը համեմատաբար առողջ է, բայց կենտրոնը, որ ղեկավարում է, այսպես ասած, եթե ռազմական լեզվով բացատրենք, հրամանատարը հիվանդանում է, զինվորը չգիտի ինչ անի։ Նա առողջ է, նա պատրաստ է գործելու, բայց առանց հրամանի չի կարողանում գործողություն անել։ Լինում է, որ հակառակը, հրամանատարը իր տեղում է, հրամայում է, բայց զինվորը կամ վիրավոր է, կամ սպանված է եւ հրամանը չի լսում, հա։ Երկու դեպքերում էլ մենք ունենում ենք արդեն ասում ենք, որ վահանաձև գեղձի աշխատանքը խաթարված է, այո։ Ինչպես է դա ազդում սեռական առողջության վրա, թե տղամարդկանց, թե կանանց պարագայում։ Թե տղամարդկանց, թե կանանց պարագայում վահանաձև գեղձի աշխատանքը ուղիղ կապված է սեռական համակարգի հետ։ Իդեպ թե վահանաձև գեղձը, թե սեռական գեղձերը, սրանք կազմում են էնդոկրին համակարգը եւ գոյություն չունի առանձին մի գեղձ, որի աշխատանքի խաթարման դեպքում մնացած գեղձերը չարձագանքեն այս խաթարմանը, հա, նրանք բոլորը շատ փոխկապակցված են միմյանց հետ։ Իսկ վահանաձև գեղձը ուղիղ կերպով կապված է մարդու սեռական կյանքի առողջության հետ։ Եթե խաթարվում է վահանաձև գեղձի որևիցե կերպ, հա, որևիցե կերպ խաթարվում է վահանաձև գեղձի աշխատանքը, անպայման արձագանքում է սեռական համակարգը։ Կանանց մոտ, թե կանանց, թե տղամարդկանց մոտ կարող է իջնել սեռական ցանկությունը, ընդհանրապես վերանալ այդ ցանկությունը, կարող է պոտենցիան նվազել, կարող է ոչ նորմալ լինել, վաղաժամ, այո, սերմնաժայթքում լինի, ոչ լավ օրգազմ լինի, ոչ լիարժեք, հա, նորմալ։ Եթե կնոջ մոտ օրինակ հղիության ժամանակ, նախ կարող է, եթե մինչ հղիությունը ունենալ խնդիրներ, վահանաձև գեղձի կարող է ընդհանրապես անհնարին դառնա այդ հղիությունը։ Կարող է լինել սառեցված հղիություն, օրինակ, եթե հղիության ընթացքում խախտվի վահանաձև գեղձի աշխատանքը, հղիությունը կարող է դառնալ սառեցված, հա, կամ կարող են լինել վիժումներ։ Այսինքն կարող ենք եզրակացնել, որ նաև անպտղություն կարող է նկատվել։ Կարող է լինել անպտղություն, իհարկե, իդեպ թե տղամարդու, թե կնոջ մոտ։ Օլիգոզոոսպերմիայի
կարող է առաջանալ սերմնայողի որակական ու քանակական ցուցանիշների նվազումը։ Այո, եւ լինել թե տղամարդու կողմից, թե կնոջ։ Երբ լինում է, դուք էլ երևի կհաստատեք անպտղություն, չգիտես ինչու ընդունված ավելի շատ կնոջը կասկածել դրա մեջ, չէ՞, մեղադրել եւ կասկածել եւ ուղարկել բուժումների, բայց հավասարաչափ կարող է լինել նաեւ այս հարցում խնդիրը կարող է լինել տղամարդու մոտ, հետեւաբար իհարկե խորհուրդ, երբ պատրաստվում եք հղիության, պետք է պլանավորված լինի հղիությունը, ես կարծում եմ առաջնահերթ օրգաններից մեկը, որ պետք է ստուգվի, դա վահանաձև գեղձն է։ Մեզանում շատ տարածված է այնպիսի հիվանդություն, որը կոչվում է աուտոիմուն տիրոիդիտ։ Ես կարծում եմ չկա մի մարդ, որ լսած չլինի սրա մասին, հա, որտեղ նա շատ տարածված է։ Ինչ բան է աուտոիմուն տիրոիդիտը։ Իդեպ այս հիվանդության պատճառով կարող է լինել մարդու մոտ թե հիպերտիրիոզ, այսինքն կարծեցյալ վահանաձև գեղձի գերֆունկցիա, կարծեցյալ գերֆունկցիա։ Ինչու եմ ասում կարծեցյալ, որտեղ իրականում գերֆունկցիա չկա, պարզապես կա ֆիզիկական շատ հորմոններ այդ պահին արյան մեջ, որոնք առաջանում է գերֆունկցիա, ոչ գերֆունկցիայի շնորհիվ, այլ ուղղակի ֆիզիկապես գեղձից նրանք հայտնվում են արյան մեջ, հա։ Դրա համար ասում եմ կարծեցյալ հիպերֆունկցիա, իդեպ աուտոիմուն տիրոիդիտի ժամանակ կարող է լինել հիպոֆունկցիա եւ հորմոնների պակաս։ Երկու դեպքն էլ տանում են սեռական ֆունկցիայի խանգարումների, երկու դեպքն էլ։ Եվ աուտոիմուն տիրոիդիտը նաեւ ինչ բան է աուտոիմուն այդ սկզբունքը, հա, ես բացատրում եմ պացիենտներին ու շատ լավ որ հասկանան դա ինչ է, որտեվ շատ անգամ տեսնում եմ, որ մարդը ունի պատմություն այդ հիվանդության երկար տարիների, բայց գաղափար չունի ինչ է իր մոտ։ Իմ խորը համոզմամբ մարդը պետք է գոնե մի փոքր, այս հանրամատչելի մակարդակով հասկանա ինչ է կատարվում իր հետ, ինչ է սա աուտոիմուն տիրոիդիտ, աուտո ինքդ, իմունիտետի ինչ որ խանգարում, հա, երբ զինվորները մեր օրգանիզմի իմունային, հա, բջիջները փոխանակ պաշտպանեն մեզ, սկսում են ռմբակոծել մեր սեփական հյուսվածքը։ Եթե կա աուտոիմուն տիրոիդիտ մարդու մոտ, շատ հավանական է, որ նաև աուտոիմուն պրոցեսը կարող է լինել օրինակ կնոջ ծվարաններում։ Եթե աուտոիմուն տիրոիդիտի ժամանակ վնասվում է վահանագեղձը, զուգահեռ աուտոիմուն պրոցես եթե լինի ծվարաններում, մենք կարող ենք ունենալ անգամ շատ վաղաժամ դաշտանադադար ցավոք, հա, սա շատ տխուր վիճակ է, երիտասարդ կինը ունենում է, այսինքն աուտոիմուն ծվարանների վնասում, հա, եւ հետեւաբար պետք է ժամանակին պարզել, որ ունես կամ ունես արդեն խնդիր վահանաձև գեղձի կամ ունես ռիսկ դրա առաջացման, հա, ուզում եմ նշել, որ ժառանգականությունը շատ հզոր ֆակտոր է այս հարցում, գրեթե չեմ հանդիպել իմ պացիենտների մեջ մարդ, որ եթե ծնողները ունեն, ինքը չունենա, եթե անգամ այս պահին չունի, տարի, մեկ տարի, ինչ-որ ժամանակ անց անպայման ունենում է, հա, շատ ուժեղ է ժառանգականությունը այս գեղձի առումով, հա, խնդիրով, եւ հղիությունից առաջ, հղիություն պլանավորելուց առաջ, թե տղամարդը, իմ կարծիքով, անպայման նաեւ, թե կինը, հատկապես կինը, անպայման պետք է առաջնահերթ, ամենասկզբում ստուգեն վահանաձև գեղձը, ինչը հավատացնում եմ ձեզ մեծ դեպքերում չի լինում։ Ես օրինակ ունեցել եմ պացիենտներ զույգ, որը տառապել է մի քանի տարի առնվազն անպտղությամբ։ Գիտեք, դիմել էր պատահական ընդ որում, դիմել էին ինձ, պատահական ստացվեց ինձ դիմելը, ուղղակի այսպես ասած ձեռքի հետ։ Իրենց մոտ էր այս ամբողջ իրենց հետազոտությունը, գիտեք, ես ապշեցի, որ բազմաթիվ հետազոտություններ են արված եւ անգամ կրկնվում են նույն հետազոտությունները, բայց ուղղակի արված չի բացարձակ ոչ մի բան վահանաձև գեղձի վերաբերյալ։ Անտեսվել է ընդհանրապես։ Եվ հերիք էր ստուգումը վահանաձև գեղձի կնոջ մոտ եւ հայտնաբերումը աուտոիմուն տիրոիդիտի ֆոնի վրա հիպոտիրիոզը բավարար էր այդ իրավիճակի բուժումը եւ 2-3 ամիս անց այդ զույգը այդ աղջիկը հղիացավ։
Եվ իհարկե շատ մեծ ուրախություն էր դա ինձ համար, որտեղ անգամ նրանք չէին պատրաստվել ինձ, պատահական ստացվեց ինձ դիմել, ուղղակի նայեցի թղթերը, տեսա, որ շատ հետաքրքիր դեպք էր, հա, ուղղակի անտեսվել էր, պարզապես մոռացվել է, այդպես կարող է լինել, բոլորիս մոտ կարող է այդպես լինել, երբ դու կենտրոնանում ես ինչ-որ մի խնդրի վրա, դու մոռանում ես ինչ-որ մի կողմնակի բան, բայց այդ կողմնակի բանը կարող է լինել շատ-շատ կարևոր, հա, եւ օրինակ, եթե մենք ունենք վահանաձև գեղձի խանգարում, օրինակ առաջնային խանգարում, նույն աուտոիմուն տիրոիդիտի ֆոնի վրա, երբ գեղձը արդեն հիվանդ է եւ ի վիճակի չի շատացնել հորմոնների թիվը, բայց կենտրոնը մեր հրամանատարը առողջ է եւ նա չի հասկանում ինչու զինվորը չի գործում եւ հրամաններ է արձակում, բարձրանում է մեր ցիրեոտրոպ հորմոնը, այս պարագայում կարող է բարձրանալ նաեւ պրոլակտին հորմոնը, որը մենք գիտենք, որ տանում է, իդեպ միայն ցիրեոտրոպ հորմոնը եւս, բայց շատ հաճախ նրանք երկուսով են բարձրանում օրգանիզմում եւ միանգամից տղամարդու մոտ առաջանում է էրեկտիլ դիսֆունկցիա, կարող են կրծքերը մեծանալ տղամարդու մոտ, լիբիդոյի անկում կարող է լինել, բացարձակ սեռական անզգայություն, ցանկության անկում կամ որոշ այլ դիսֆունկցիա սեռական կյանքում, հա, նույնը կնոջ մոտ դաշտանի խանգարումներ, ընդհուպ միջև բացակայություն դաշտանի եւ բավական է ուղղել դեռ սկզբում միայն, այսպես ասել, կոմպենսացնել վահանաձև գեղձի ֆունկցիան, որը կբերի ցիրեոտրոպ հորմոնի իջեցման դեռ առանց պրոլակտինի կարգավորման։ Բավական է կարգավորել ցիրեոտրոպ հորմոնը փոխարինիչ թերապիայի շնորհիվ եւ մենք տեսնում ենք, որ կարող է նույն պրոլակտինը իջնել, այո, կարգավորվել թե էրեկտիլ դիսֆունկցիան, թե դաշտանը կարող է վերականգնվել առողջ եւ մենք կարող ենք ունենալ լրիվ առողջացում, այսպես նորմալացում։ Վահանաձև գեղձի խնդիրները ունեն տարբեր դրսևորումներ եւ դրանցից մեկը սեռական ֆունկցիայի վատթարացումն է, սակայն վահանաձև գեղձը ունի նաև ընդհանուր ազդեցություն առողջության վրա եւ մասնավորապես նյութափոխանակության վրա։ Երբեմն տուժում է նաև մաշկը եւ միշտ պետք է այդ հարցում լինել ուշադիր։ Մաշկի առողջության համար մեզ կարող է օգտակար լինել մեր հաղորդման գործընկեր Skin ընկերությունը, որն առաջարկում է կոսմետոլոգիական եւ մազահեռացման պրոֆեսիոնալ սարքերի մեծ տեսականի։ Սարքերն ունեն բարձր արդյունավետություն եւ ապահովում են մշտական արդյունք։ Մազածածկույթը վերացնելուց բացի, սարքերը բարելավում են մաշկի որակը, վերացնում անհարթությունները, վերականգնում էլաստիկությունը ու գույնը։ Սարքը ձեռք բերելիս փորձառու բժիշկ մաշկաբանի կողմից անցկացվում է նաեւ ուսուցում, որի ընթացքում դուք կսովորեք սարքի առանձնահատկություններն ու կիրառման ճիշտ եղանակները։ Գործել 25 տարի եւ շուկայում մշտապես մնալ առաջատար։ Սա արդեն խոսում է որակի ու հաճախորդների գոհունակության մասին։ Ավելին իմանալու համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով։ Ինչ հետազոտություններ պետք է անցնել։ Պարզելու խնդիր կա թե ոչ։ Դե առաջնահերթ, այսպես ասած, չեկապը, հա, ես միշտ սիրում եմ այդ վահանաձև գեղձի հակամարմինները, ցիրեոտրոպ հորմոնը շատ ընդունված է միայն ցիրեոտրոպ հորմոն նշանակելը, բայց շատ դեպքերում նա միայնակ հանդես չի գալիս, քիչ ինֆորմացիա է տալիս, հա, երբ մենք արդեն համադրում ենք բուն վահանաձև գեղձի հորմոնները T3-ը ընդհանուր ազատը, T4-ի ընդհանուր ազատը, հակամարմինները, մենք արդեն հասկանում ենք ինչ վիճակում է վահանաձև գեղձը, եթե արտաքինից կան փոփոխություններ վզի շրջանում, հա, մեծացում կա, այստեղ արդեն ցուցված է նաև ուլտրաձայնային դիագնոստիկա, եթե կա ժառանգականություն, եթե պացիենտը նշում է, որ իր ծնողներից մեկն ու մեկը կամ երկուսը կամ անպայման չի ծնողների կողմից որևիցե բարեկամները մոտիկ եւ ոչ այդքան մոտիկ, հա, սա արդեն ցուցիչ է ստուգել մարդուն նույնանման պաթոլոգիաների արկայության առումով։ Եվ նաև դրանից զատ նաև ստուգենք նաև մյուս հորմոններն էլ, հա, տեստոստերոն,
Անպայման, դա բնականաբար Պարզելուց այսպես պաումալչանյու, հա, ոնց որ ասած պետք է ստուգել իհարկե։ Եվ ես մտածեցի դուք հարցնում եք վահանաձև գեղձի ինչ հորմոններ ստուգել որ բարձր։ Եվ եթե ունի սեռական գանգատներ, այո, եթե սեռական գանգատներ իհարկե եւ տեստոստերոնը եւ կենտրոնական հորմոնները սեռական լյուտեինիզირույշի հորմոնը, ֆոլիկուլոխթանիչը, պրոլակտինը, այո, եւ տեստոստերոնը իդեպ կանանց մոտ է պետք ստուգել տեստոստերոնը ընդունված է համարել տղամարդկանց սեռական հորմոն, այդպես էլ կա, բայց տեստոստերոնը շատ մեծ դեր է խաղում կնոջ օրգանիզմում, սկայական դեր, հնարավոր չի, այսպես նրա դերը, եթե քիչ է կնոջ օրգանիզմում տեստոստերոնը, սա նորից տխուր հետևանքներ է, կարող է խաթարվել սեռական կյանքը, կարող է կորել ցանկությունը, կորել լիբիդոն։ Իսկ այս հորմոնների առողջությունը ընդհանրապես նորից կախված է մարդու ընդհանուր առողջության հետ, նրա նյութափոխանակային վիճակի հետ։ Եթե թե կինը, թե տղամարդը ունեն նյութափոխանակային համախտանիշ, որը այսօր անվանվում է ոչ ինֆեկցիոն պանդեմիա, այսօր աշխարհում բռնկված է ոչ ինֆեկցիոն պանդեմիա։ Սա նյութափոխանակային համախտանիշն է իր գեներալիզացված օրգանիզմի բորբոքումով, իր անոթային ինտիմայի բորբոքումով, որը տանում է մնացած խնդիրներին, հա, այդ թվում նաև սեռական։ Այո, առաջի հերթին սեռական, եւ եթե որովայնի չափսը մարդու գերազանցում է իր նորմայի թվերը, մենք կարող ենք ուղղակի գրեթե 100%-ով ասել, որ թե տղամարդու թե կնոջ մոտ խաթարված է սեռական կյանքը։ Եկեք ասենք այդ թվերը։ Ճիշտ է, գիտեմ շատերը ուշագնաց կլինեն եւ սանտիմետրը կվերցնեն ու կվազեն չափելու։ Այո, գիտեք, այսօրվա այդ ոչ ինֆեկցիոն պանդեմիան, որը մահացության, տեսեք, ես հիմա կբացատրեմ, թիվ 1 պատճառն է ամբողջ աշխարհում։ Ինչու՞, որտեվ ինչն է մահացության թիվ 1 պատճառ, սիրտանոթային համակարգի հիվանդությունները, երկրորդ տեղում քաղցկեղն է, ճիշտ է, կանանց մոտ կրծքի քաղցկեղը, արգանդի վզիկի քաղցկեղը, տղամարդկանց մոտ պրոստատայի քաղցկեղը։ Տեսեք, այս խնդիրները ճարպակալումը եւ նյութափոխանակային համախտանիշը մի քանի անգամ բարձրացնում են սրանց ռիսկը։ Այսօր նյութափոխանակային համախտանիշը բարձրացնում է սիրտանոթային համակարգի պատահարների ռիսկը մի քանի անգամ։ Կանանց կրծքի քաղցկեղի ռիսկը, տղամարդկանց պրոստատայի քաղցկեղի ռիսկը, ուղիղ աղու քաղցկեղի ռիսկը։ Եվ մենք չենք կարող սա անտեսել, բայց սրանք քնքուշ մարդասպան կոչվող հիվանդություններն են եւ նյութափոխանակային համախտանիշը այս շարքում ճարպակալումը եւ նյութափոխանակային համախտանիշը կոչվում է քնքուշ մարդասպան, ինչու, որտեվ նա չի ցավացնում, նեղություն չի տալիս, աստիճանաբար անում է իր դաժան գործը, որովայնային վիսցերալ ճարպը դառնում է մարդու համար էնդոկրին օրգան, որը արտադրում է բազմաթիվ բիոակտիվ նյութեր, հորմոններ, փաստացի հորմոններ, որոնք շատ բացասական են եւ առաջի հերթին իջեցնում են տղամարդու մոտ տեստոստերոնը։ Իսկ եթե տեստոստերոնը տղամարդու մոտ իջնում է, բնականաբար առաջի հերթին նրա մոտ առաջանում է սեռական գանգատներ, բայց մինչ այդ մենք պետք է հասկանանք, եթե տղամարդու մոտ առաջանում են որովայնի հետ մեկտեղ, եթե նկատում են մոտիկները թեկուս, իր մոտիկները ինքը կարող է չուզենալ դրա մասին մտածել, ես շատ եմ առնչվել նման դեպքերի հետ, ինքը մարդը, տղամարդը, մանավանդ երիտասարդ, ինքը չի ուզում առնչվել, առերեսվել իր խնդիրի հետ, եթե մոտիկները, հարազատները, հատկապես կինը կամ սեռական պարտնյորշան, որը սիրում է իրեն, եթե նկատում է, որ որովայնի այսպես մեծացման հետ մեկտեղ վատացել է իրենց սեռական կյանքը, իջել է որակը սեռական կյանքի, այս կինը պետք է վազելով, այսպես ասած, իր սիրելի ձեռքը վերցնի եւ տանի բժշկի։ Տեսեք, ինչու, որովհետեւ
վտանգված է նրա սիրտանոթային համակարգը։ Ինչու է առաջնահերթ նկատվում էրեկտիլ դիսֆունկցիայի ձևով, հա, որտեվ մենք գիտենք, եթե մենք վերցնենք զուտ բժշկական տեսակետից, զուտ ֆիզիկական, հա, տեսակետից, հոգեբանականը թողնենք մի կողմ, ինչ բան է առողջ էրեկցիան։ Դա առողջ անոթներն են բազմաթիվ, որոնք լցվում են լիարժեք արյունով։ Եթե մենք ունենք էրեկտիլ դիսֆունկցիա, նշանակում է անոթները ախտահարված են, եւ քանի որ այստեղ մանր անոթներ են ստեղ, առաջնահերթ ավելի շուտ զգացվում է մանր անոթների վրա, հա, բայց սրտում արդեն կան խոշոր անոթներ, որոնք դեռ ախտահարված են կամ սկսել են ախտահարվել, եւ ժամանակի հարց է, եթե տղամարդը ուշադրություն չդարձնի իր էրեկտիլ դիսֆունկցիայի վրա, ինքը կհայտնվի հիվանդանոցում լավագույն դեպքում սիրտանոթային պատահարով։ Սա է վտանգը։ Եվ հետևաբար մենք ասենք թվերը, հա, ինչպես դուք առաջարկեցիք, պետք է չափել գոտկատեղը սանտիմետրով, սա այն դիագնոզներից մեկն է, որը կարելի է դնել ուղղակի սանտիմետրով։ Ուղղակի պետք չի ուրիշ հետազոտություն, չէ, իհարկե պետք է, երբ մարդը գալիս է բժշկի, մենք անում ենք այդ հետազոտություններ, բայց դիագնոզը դնելու համար, ախտաբանական եզրակացություն անելու համար բավական է սանտիմետրը։ Մենք չափում ենք գոտկատեղը, իդեպ գոտկատեղը ընտրում ենք սրբոսկրի եւ կողոսկրի մեջտեղը, հա, կողոսկրերի տակի մասը եւ այս սրբոսկրի ուղիղ մեջտեղը չափում ենք այդ մասով գոտկատեղը, կանանց մոտ դա պետք է լինի 80 եւ ցածր այդ թիվը, տղամարդկանց մոտ դա պետք է լինի 93-ից քիչ։ Եթե մենք ունենք այս չափանիշները, մենք կարող ենք ասել, որ տղամարդու մոտ գոնե թե էրեկտիլ դիսֆունկցիա չկա, դեռ։ Եվ սա սահմանային է, իհարկե, ցանկալի էլ ավելի իջեցնել այս թվերը։ Վահանաձև գեղձի խնդիրները առաջացնում են տարբեր տեսակի բարդություններ օրգանիզմում եւ դրանցից անմասն չի մտնում սեռականը։ Տղամարդիկ սկսում են գանգատվել պոտենցիայի խանգարումից, վաղաժամ սերմնաժայթքումից եւ ժամանակի ընթացքում խնդիրները սկսում են ավելի խորանալ։ Որպեսզի խնդիրը շուտ լուծվի, իհարկե պետք է առաջին հերթին կարգի բերել վահանաձև գեղձը, այսինքն բուժել հիմնական հիվանդությունը եւ դրան զուգահեռ արդեն խթանել, կարգավորել սեռական ֆունկցիան։ Այս հարցում մեզ օգնության կարող է հասնել մեր հաղորդման գործընկեր Հայսամ ընկերությունը իր Տադաֆորտ եւ Դապոքսեցին դեղամիջոցներով։ Տադաֆորտը նախատեսված է պոտենցիայի խանգարման բուժման համար, իսկ Դապոքսեցինը վաղաժամ սերմնաժայթքման բուժման համար։ Տադաֆորտը ունի երկու դոզավորում 5 եւ 20։ 5-ը նախատեսված է ամենօրյա օգտագործման համար, իսկ 20-ը պլանավորված սեռական հարաբերության համար։ Դեղամիջոցը ի տարբերություն նախորդ սերնդի ներկայացուցիչների ունի բարձր արդյունավետություն։ Տղամարդիկ էֆեկտը կարող են զգալ 36 ժամվա ընթացքում, այսինքն դեղամիջոցը ընդունելուց հետո տղամարդը կարող է ունենալ կրկնակի սեռական հարաբերություն 36 ժամվա ընթացքում։ Դեղամիջոցը ունի նաև կողմնակի էֆեկտներ, որոնց մասին բուժող բժիշկը պարտադիր պետք է տեղեկացնի պացիենտին։ Մյուս դեղամիջոցը Դապոքսեցինն է, որը նույնպես ունի երկու դոզավորում 30 եւ 60, թե որ դոզավորումը կնշանակի բժիշկը կախված է խնդրի վաղեմությունից եւ բարդությունից։ Դեղամիջոցը ունի արտահայտված արդյունավետություն եւ պացիենտները բուժման արդեն իսկ սկզբնական ժամանակահատվածում նշում են սեռական ակտի տևողության արտահայտված երկարաձգում։ Երկու դեղամիջոցների միաժամանակյա օգտագործման դեպքում հնարավոր է կարճ ժամանակահատվածում վերականգնել տղամարդու սեռական առողջությունը։ Տիկին Աբովյան, արդյոք բուժումը, մասնավորապես հորմոնոթերապիան վերականգնում է սեռական առողջությունը, հատկապես վահանաձև գեղձի խնդիրների պարագայում։ Իհարկե միանշանակ փոխարինիչ հորմոն թերապիան, որը իդեպ հետաքրքիր է էնդոկրինոլոգիայի մեջ, եթե մենք ուզենանք բացատրենք, ինչ բան է էնդոկրինոլոգիան, այսպես շատ կարճ մեկ նախադասությունով, որևիցե անտեղյակ մարդու ուզենանք բացատրենք ինչ բան է էնդոկրինոլոգիան եւ բուժումները դրա մեջ, էնդոկրինոլոգիան դա հորմոնների մասին տեսություն է, նրանց պակասի կամ ավելցուկի։ Եվ եթե պակասը լրացնում ենք, եթե ավելցուկ է նվազեցնում ենք, սա ամբողջ իմաստն է էնդոկրինոլոգիայի, բայց իհարկե պարզ է, որ շատ բարդ եւ հետաքրքիր առարկա է բժշկության մեջ։ Եթե մենք լրացնում ենք լիարժեք
վահանաձև գեղձի ֆունկցիան փոխարինիչ հորմոն թերապիայով բնականաբար այսպես շղթայաձև կարգավորվում է բոլոր խախտումները, որոնք առաջացել են սրանց պատճառով։ Եվ հետևաբար մենք կարող ենք ունենալ լիարժեք սեռական կյանք եւ լիարժեք առողջություն։ Անկամ մի բան ասեմ, այդքան կարևոր գեղձ է, չէ՞, մեր վահանաձև գեղձ, առանց որի հնարավոր չի ոչինչ, սրտի աշխատանք հնարավոր չի, պարզապես։ Ես կարծում եմ, որ նա մեր մատորն է, մեր շարժիչն է, նա մեր շարժիչն է։ Որը հսկայական կարևոր։ Այո, առանց նրա ոչ մի համակարգ չի աշխատում, ոչ սիրտանոթայինը, ոչ աղեստամոքսայինը, ոչ հոդերը, ոչ մի բանը, ոչ սեռական համակարգը, բայց անգամ գեղձը տոտալ հեռացման դեպքում մենք կարող ենք ունենանք լիարժեք ճիշտ նշանակված փոխարինիչ հորմոն թերապիա եւ լիարժեք առողջություն կախված վահանաձև գեղձի հետ եւ նրա այն օրգան համակարգերի հետ, որոնց վրա նա ազդում է։ Սա ուրախալի լուր է մեզ համար։ Եվ այս դեպքում կարծում եմ շատ կարևոր է էնդոկրինոլոգի եւ սեքսապաթոլոգի համատեղ աշխատանքը պացիենտին բարեհաջող բուժելու համար, որովհետեւ պացիենտները, ովքեր դիմում են մեզ սեռական խնդիրներով եւ պարզվում է, որ ունեն խնդիր վահանաձև գեղձի հետ կապված, բնականաբար պարտադիր պետք է հետազոտվեն էնդոկրինոլոգի կողմից, լինեն էնդոկրինոլոգի հսկողության տակ եւ համատեղ աշխատանքի արդյունքում իհարկե բուժումը տանենք մինչեւ վերջ։ Իհարկե, միանշանակ։ Ես շատ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, թեման շատ կարևոր է, անսպառ է եւ վստահ եմ մեր թողարկումը դիտելուց հետո շատ շատերը գուցե կսկսեն մտածել եւ կարևորել այդքան փոքրիկ, բայց չափազանց կարևոր գեղձը եւ իր թողած հետևանքները։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Սեռական այբուբեն խորագրի ներքո ես պատասխանում եմ բոլոր այն հարցերին, որոնք դուք ուղարկում եք մեզ։ Շնորհակալություն մեզ հետևելու համար, մեզ համար անչափ կարևոր է ձեր վստահությունը։ Իսկ այժմ ընթերցեմ հարցը։ Լսել եմ, որ փորի վրա պառկած քնելու սովորությունը կարող է վատ հետևանքներ ունենալ սեռական կարողության վրա։ Դա ճիշտ է։ Որպես կանոն, քննի դիրքը իհարկե կարող է ազդեցություն թողնել սեռական առողջության վրա, իսկ փորի վրա պարկած եւ բարբերաբար այդպես քնելու պարագայում, այո, սեռական առողջությունը կարող է խաթարվել։ Բացատրեմ ինչու։ Բանն այն է, որ պարկած ժամանակ սեռական օրգաններում արյունամատակարարումը կարող է խանգարվել, եթե այնտեղ է ունենում նույն դիրքով եւ տևական ժամանակ։ Փորի վրա պարկած լինելու դեպքում իհարկե խաթարվում է սեռական օրգաններում արյան շրջանառությունը, որը վաղ թե ուշ կարող է առաջացնել գանգատներ։ Գանգատներից մեկը հաճախ նկատվող պոտենցիայի խանգարումն է։ Մասնավորապես խնդիրը ավելի է արտահայտիչ դառնում, երբ տղամարդը վարում է սակավաշարժ կենսակերպ։ Հատկապես այս խնդրով տառապում են այն տղամարդիկ, ովքեր սովորություն ունեն սնունդը ընդունելուց անմիջապես հետո պառկել եւ այդպես երկար մնալ, մասնավորապես փորի վրա։ Եվ այդ իսկ առումով պետք է հաշվի առնել նաև այն, որ խնդիրը կարող է բարդանալ, եթե ժամանակի ընթացքում տղամարդու մոտ նաև կան այլ տեսակի խնդիրներ սեռական օրգաններում, մասնավորապես բորբոքային գործընթացներ։ Ինչ է պետք նկատի ունենալ։ Նախ սնունդը ընդունելուց հետո, մասնավորապես մեր օրերում, անմիջապես սնունդը ընդունելուց հետո ոչ թե պետք է պառկել, այլ ցանկալի է կամ քայլել, կամ էլ գոնե մնալ նստած, բայց ոչ պառկել, հատկապես փորի վրա։ Երկրորդը, մեր օրերում հատկապես նկատելի է պառկած աշխատել համակարգչով կամ օրինակ հեռախոսով, սա նույնպես ստեղծում է համապատասխան իրավիճակ, առավել եւս եթե դա կատարվում է փորի վրա։ Հետևաբար իհարկե պետք է հաշվի առնել եւ խուսափել նման իրավիճակներից։ Ինչ է պետք անել։ Նախ նկատի ունենալ, որ
պարբերաբար պետք է կատարել կքանիստ, եթե տղամարդը վարում է նստակյաց կենսակերպ։ Կքանիստը լավացնում է արյան շրջանառությունը սեռական օրգաններում։ Եթե նկատվում է արդեն սեռական խնդիր, իհարկե դիմել մասնագետի, եթե ժամանակի ընթացքում խնդիրը չի անցել։ Եվ անհրաժեշտության դեպքում արդեն բժիշկ սեքսոպաթոլոգը նշանակում է համապատասխան հետազոտություններ խնդրի այլ գործոնները բացահայտելու համար։ Եթե բացի նշյալ վնասակար գործոնից հայտնաբերվում են նաև այլ գործոններ եւս, բնականաբար անհրաժեշտություն է լինում նշանակել բուժում։ Բուժման ժամանակ շատ կարևոր է նկատի ունենալ, որ պետք է կարգավորել սեռական օրգանների արյան շրջանառությունը, հետևաբար եւ դեղամիջոցների ընտրության պարագայում պարտադիր պետք է նշանակել այն դեղերը, որոնք կարգավորում են սեռական օրգանների արյան շրջանառությունը։ Որպես կանոն նման դեպքերում օգտագործվում են թե բուսական, թե քիմիական ծագման դեղամիջոցներ եւ ելնելով նրանից, թե տղամարդը ունի կամ չունի այլ պատճառներ, որոնք կարող են բերել սեռական անկարողության, բնականաբար բուժման կուրսը տարբերվում է։ Պետք է նշեմ, որ այս դեպքում արդյունավետ կարող է լինել մեր հաղորդման գործընկեր Bonfarm ընկերության մեգապոտենցին լոնգ կենսաբանական հավելումը։ Մեգապոտենցին լոնգը ունի մի քանի առավելություններ։ Դրանցից մեկն այն է, որ այն բացարձակապես բուսական է, հարուստ լինելով տարբեր տեսակի վիտամիններով եւ միներալներով։ Բացի այդ, ընդունման տեսակետից եւս մեգապոտենցին լոնգը ունի իր առավելությունը։ Հավելումի տուփի մեջ վիտամիններն ու միներալները առանձնացված են, որոնք պետք է ընդունել առանձին առավոտյան եւ երեկոյան։ Սա արված է նրա համար, որպեսզի միներալների եւ վիտամինների համալիր ընդունման պարագայում արդյունավետությունը նկատելի լինի կարճ ժամանակահատվածում, ինչով եւ մեգապոտենցին լոնգը նույնպես առանձնանում է։ Բավականին կարճ ժամանակ անց պացիենտները նկատում են շոշափելի տարբերություն եւ այդ առումով իհարկե մեգապոտենցին լոնգը նույնպես շահեկան է։ Մյուս առավելությունն այն է, որ մեգապոտենցին լոնգը չի առաջացնում կախյալություն, սա հատկապես շատ կարևոր է այն տղամարդկանց համար, ովքեր ինչ-ինչ պատճառներով խուսափում են օգտագործել քիմիական ծագման սեռախթանիչներ, նախապատվությունը տալով բուսականներին։ Վերջում ուզում եմ նշել, որ սակավաշարժ կենսակերպը կամ տևական ժամանակ փորի վրա պառկած մնալը ժամանակի ընթացքում վատթարացնում են սեռական առողջությունը, հանգեցնելով տարբեր տեսակի սեռական խնդիրների։ Այդ ամենից խուսափելու համար պետք է վարել ակտիվ կենսակերպ, հետևել սննդակարգին, ուշադրություն դարձնել բոլոր այն խորհուրդներին, որոնք ես ներկայացրի ձեր ուշադրությանը։ Եղեք առողջ եւ երջանիկ։ Իսկ այսօրվա համար այսքանը։ Գրեք ձեզ հուզող հարցերը։ Մենք արագ արձագանքում ենք բոլոր հարթակներում։ Շնորհակալություն մեզ հետևելու, տեսանյութերը տարածելու եւ մեկնաբանությունները թողնելու համար։ Մենք խոսում ենք այն ամենի մասին, ինչի մասին դուք ուզում եք լսել։ Գիշերային զրույցները շատ առողջարար են։